Arachi Corinthatsis 1:18-ում ասում է, որովհետև խաչի խոսքը կորածների համար հիմարություն է, բայց մեզ փրկվածներիս համար Աստծո զորությունն է։ Խաչի խոսք մեզ փրկվածներիս համար Աստծո զորությունն է։ Հարյուրապետը Հիսուսի մոտ մարդա ուղարկում, ասում է, իմ ծառան հիվանդա ու խնդրում եմ, խոսքդ ուղարկես եւ իրան բժշկես, ասում է, ես արժան չեմ, որ դու իմ հարկի տակ մտնես, եւ արժան էլ չհամարեցի իմ անձը, որ գա քո մոտ, ես ինքս քեզ խնդրեմ։ Ղուկաս ավետարանի 7:7 խոսքում է, ասում է, այլ խոսք ասա եւ իմ ծառան կբժշկվի։ Սիրելի եղբայրներ, քույրեր, Տեր Հիսուսը ասում է, որ Իսրայելի մեջ սենց հավատք չտեսա, այսինքն հարյուրապետը հավատաց, որ երբ որ Հիսուսը խոսք ասի, իրա ծառան տեղում բժշկվելու է։ Ինքը հավատաց, որ Հիսուսի խոսքը զորություն ունի, ու երբ որ Հիսուսը խոսքը ասում է, իրա ծառան տեղում բժշկվում է։ Այս հատվածում, որ ես կարդացի, ասում է, խաչի խոսքը փրկվածներիս համար Աստծո զորությունն է։ Այսինքն, սիրելիներ, դու հավատում ես այս խոսքին, խաչի խոսքին։ Ինչ ասել է խաչի խոսք, ինչ ենք հասկանում, կամ խաչի քարոշչություն։ Խաչի քարոշչություն ասելով մենք չենք հասկանում մենակ հենց այն պահը, որ Հիսուսը խաչվեց Գողգոթայի սարի վրա։ Խաչի քարոշչություն կամ խաչի խոսք ասելով մենք հասկանում ենք Հիսուսի ծնունդը, իրա գործունեությունը, չարչարանքը, մահը, գերեզման դրվելը, հարություն առնելը, երկինք համբարձվելը, հոր աջ կողմը նստելը եւ Սուրբ Հոգին երկիր ուղարկելը։ Որ Սուրբ Հոգին եկել է աշխարհ, սիրելիներ, եւ Սուրբ Հոգին բերում է խաչի հայտնությունը մեր սրտերի մեջ, Սուրբ Հոգին բերում է խաչի խոսքի զորությունը, խաչի խոսքի հայտնությունը, որ գալի հասնելով մեր սրտերին, սիրելիներ, Քրիստոսի խաչելությունը, Քրիստոսի հարությունը, որ մենք նշում ենք, մեզ համար ոչ թե պատմական իրականություն է, որ եղել է 2000 տարի առաջ, Սուրբ Հոգին մեր սրտերի մեջ բերելով այդ հայտնությունը, սիրելիներ, կատարվում է մեծագույն հրաշքը, ինչի մասին ես հիմա ուզում եմ մի փոքր կիսվեմ դրա մասին։ Եսայա մարգարեության 53-րդ գլխում 6-րդ խոսքի վերջի հատվածում։ Եսայա մարգարեության 53-րդ գլուխը բոլոր ամբողջովին ներկայացնում է Քրիստոսի զոհը, Քրիստոսի խաչելությունը։ 6-րդ խոսքում ասում է, «Եվ Տերը նրա վրա դրավ մեր ամենի մեղքը»։ 6-րդ խոսքի վերջի հատվածում կարդում ենք, «Եվ Տերը նրա վրա դրավ մեր ամենի մեղքը»։ Սիրելիներ, Եփեսացիս թղթում գրված է, որ մենք բարկության որդիներ ենք։ Ես հիմա ուզում եմ խոսամ այն հրաշքի մասին, որ անբացատրելի միատիրականությունը։ Սուրբ Գիրքը մեր մասին ասում է, որ մենք բարբնությամբ բարկության որդիներ ենք, մեղքի տակ ծախված մեղքի ծառա, և մենք արժանի ենք եղել միայն դատապարտության, միայն դատապարտության։ Մեզանից ամեն մեկը արժանի է եղել միայն կրակի լիճը գցվելու։ Բայց Եսայա 53-ում ներկայացնում է Աստծո որդու զոհը, որ Հիսուսը եկավ աշխար և Տերը նրա վրա դրավ մեր ամենի մեղքը, և Տերը իմ ու քո մեղքը Հիսուսի վրա դնելով և մեզ ազատելով մեղքի իշխանությունից, սիրելիներ, ամբողջովին մեղքը մեր վրայից վերցնելով, մեր ու Աստծո միջև եղած այդ անդունտը, այդ բաժանող պատը վերցվում է, և ես ու դու հնարավորություն ենք ստանում հաղորդ լինել, հպվել Աստծուն, սիրելիներ, ճանաչել նրան, զգալ նրան, տեսնել նրան, հաղորդակցվել նրա հետ, լսել նրան, այսինքն մտերիմ Աստծո հետ մտերմական կապ, որը մարդու համար բացարձակ անհնար բան է եղել։ Եբրայեցի թուղթը
ներկայացնում է մեզ 9-րդ գլխի 12 խոսքը, եւ ոչ թե նոխազների եւ զվարակների արյունով, այլ բուն իր արյունով մեկ անգամ մտավ այն սրբատեղին եւ հավիտենական փրկություն գտավ կամ հավիտենական փրկություն ձեռք բերեց։ Եբրայեցի 9-րդ գլուխ 26 խոսքը, ապա թե ոչ պետք էր, որ աշխարհքի սկզբիցը հետե շատ անգամ չարչարվեր, բայց հիմա ժամանակների վերջումը մեկ անգամ հայտնվեցավ, որ մեղքը դեն գցե կամ ոչնչացնե իր պատարակովը։ Սիրելիներ, այո, մեկ անգամ, այդ օրը, որ մենք հիշում ենք, որ Հիսուսը եկավ աշխարհ և խաչվեց, այդ օրը մեկ անգամ տեղի ունեցավ Քրիստոսի խաչելությունը։ Եվ Քրիստոսի խաչելությունից անցնում է 2000 տարի ավել ժամանակ, ու այս դահլիճում նստած են մարդիկ, որոնց հասել է խաչի խոսքը, որոնց սրտերին հասել է խաչի խոսքը, որոնք հավատացել են խաչի քարոշչությանը։ Ես հիշում եմ, որ երբ որ ինձ վկայել էին Հիսուսի մասին և ասում էին, որ ինքը ներում է մարդու բոլոր մեղքերը, ես հիշում եմ, ընկնում էի հավատացյալներին, հերթով բռնում էի և հարցնում, Հիսուսը իսկականից կարում է բոլոր մեղքերների։ Եվ ինձ ասում էին, այո, չկա մեղք, որ Հիսուսը չների։ Եվ ասում էի, այդ մեղքերի քանակությունն էլ, չէ որ ինչ-որ սահման կա, որ հնարավոր չի դրանից ավել, ասում էին, չկա այդ սահմանը։ Եվ Տերը նրա վրա դրավ մեր ամենի մեղքը, եզակի թվով գրված բան սիրելիներ։ Տերը իր վրա դրեց իմ ու քո մեղքը։ Հավատում ենք Քրիստոսի խաչին, հավատում ենք Քրիստոսի արյանը սիրելիներ։ Դա այն մեծագույն հրաշքն է, որ մեր կյանքում կարար տեղի ունենար, որովհետև սրանից ավելի մեծ բան չի կարա լինի մեր կյանքում, սիրելիներ, որ ես ու դու հնարավորություն ենք ստանում Աստծո հետ հաղորդակցվել և Աստծուն ճանաչել որպես հայր։ Երևի կլիներ սրանից մի 20 տարի առաջ, այդ աղոթքը ես իմ կյանքում չեմ մոռանում և մտածում եմ, երբևիցե չեմ կարող մոռանալ։ Աղոտք էինք անում և մի ժամ աղոտք էինք անում և հիշում եմ մի 40 րոպեի չափ, ես ասում էի մի բառ, ասում էի հայր, ուրիշ բան չէի ասում, բայց ես չեմ կարա հիմա ձեզ այն զգացողությունները, որ ես ունեցել եմ ամեն անգամ իրան հայր ասելուց, ինչ էր կատարվում իմ հետ, 40 րոպե իրար հետևից ասես հայր, ու ամեն ասելով լցվես Սուրբ Հոգով, և ցնցակո ներքն աշխարը, ու իմ մոտ նենց զգացողություն էր, որ եթե հավիտենության մեջ, հավիտյանս հավիտենից ես մենակ ասեմ հայր, ես կլինեմ աշխարի ամենա երջանիկ մարդը։ Սիրելիներ, Քրիստոսի հայտնությունը, խաչի հայտնությունը բերում ակո մեջ են, որ դու և ինքը մեկանում եք իրար հետ, մտերմանում եք, դու հնարավորություն ես ունենում հպվել իրան։ Գիտեք, մեր հավատքը, մեր մարդկային ընկալումը, մեր մարդկային պատկերացումները կյանքի, մեզ շատ է խանգարում։ Ինչ եմ ուզում սրանով ասեմ։ Դուք երբևիցե տեսել եք, որ մի հատ նախարար կամ նախարարի տեղակալ կամ ինչ-որ վարչության պետ իր մտերիմ անձնավորությունը կամ իր ընկերը ըլնի մի հատ պահակ կամ մի հատ գրուշիկ, իրար մոտիկ ընկերներ են, իրանք իրար հետ մտերմություն են անում։ Մարդիկ միշտ փորձում են գտնել հավասարին, անգամ երիտասարդները, պատանիները, աղջիկները, բանը, ասենք, որ ընկեր են մանգալի, ընկերուհի են մանգալի իրանց, իրանք աշխատում են տեսքով էլ այդ ընկերուհին իրան համապատասխան լինի։ Բացարձակ ոչ մեկ իրանից ծայրահեղ ենկո մեկի հետ չի շփվում։ Եվ հաճախ մեզ թվում է, սիրելիներ, որ Աստծո հետ մեր հաղորդակցությունը անհնար է,
Հաճախ մեզ թվում է, թե Աստծու մեր Աստծու գրկում լինելը մեր անհնարա, որովհետև ես մեղավոր մարդ եմ, հնարավոր չի, ես չեմ կարա իր հետ ունենամ այդ մտերմությունը։ Եվ հաճախ, երբ որ մենք աղոթք ենք անում, եւ մեր աղոթքները մեզ կարծիքով թվում լինում են անպատասխան, եւ մեր աղոթքը այդ պահին չի լինում, ես մտածում եմ, թե հա ոնց պետք է լիներ։ Խի պտի Աստված իմ աղոտքին պատասխաներ, էլ որ Աստծո գրկում լինել, իրա գրկի ջերմությունը վայելել, իրա հետ մեկանալ, իրա հետ հաղորդակցվել, ինչպես անառակ որդուն հայրը գրկել էր ու համբուրում էր, այ էսի վայելել, սա մեզ համար կարծես մի հատ օտար բան է։ Հովհաննեսը, երբ որ Հիսուսը աշակերտների հետ հավաքվում էր 12-ի հետ, ես Սուրբ Գիրքը կարդալով այտենց եմ հասկանում, որ Հովհաննեսը մի հատ սովորություն ուներ։ Գիտեք որ ներեց սովորությունը, գլուխը դնում էր Հիսուսի կրծքին, նստում էին, բոլորը նստած են, ամեն մեկը սենց իր տեղը, Հովհաննեսը եկել է Հիսուսի կողքը ու գլուխը դրել է իր կրծքին, եւ մեզանից ամեն մեկը այս հնարավորությունը ունի այսօր, այս է անում խաչի խոսքի քարոշչությունը, խաչի խոսքի զորությունը, սիրելիներ, որ Սուրբ Հոգին բերում է մեր սրտերի մեջ եւ քո կյանքում տեղի է ունենում այն, ինչի համար դու հենց ինքդ կանչված ես Աստծո կողմից, ինչի համար ես դու կանչված, ինչի համար ես ստեղծված, դու ստեղծված ես Աստծո որդի լինելու, իսկ Աստծո որդին հաղորդալինում իր հոր հետ, սիրելիներ։ Եվ ահա ես էստեղ կարդացի Եբրայեցի թղթում, որ ժամանակների վերջումը մեկ անգամ հայտնվեց, եւ ոչ թե նոխազների եւ զվարակների անունով, այլ բուն իր արյունովը մեկ անգամ մտավ այն սրբատեղին եւ հավիտենական փրկություն գտավ, կամ հավիտենական փրկություն ձեռք բերեց։ Պողոսը ասում է, որ Հիսուսը եկել է իր համար, որ ինձ սիրեց եւ իր անձը ինձ համար մատնեց։ Դու կարող ես ասել այս բանը, որ Հիսուսը քեզ սիրեց եւ իր անձը քեզ համար մատնեց։ Գիտեք, եղբայրներ, քույրեր, մենք մեր մասին հաճախ մեծ կարծիք ենք ունենում, որն է այդ մեծ կարծիքը։ Մեզ թվում է, թե մենք ինչ-որ բան ենք կարողանել ու էդի չենք անում։ Մեզ թվում է, թե մենք մեզանից ինչ-որ բան ենք ներկայացնում ու ինչ-որ բան հոգևոր կյանքում պակաս ենք անում, դրա համար էլ ինչ-որ բան չի ստացվում։ Ու մենք մեր վրա ինչ-որ մեծ բաներ ենք վերցնում, թե ես ինչ-որ բաներ պետք է անեի այն դեպքում, երբ որ կարդում ենք հենց Կորինթացի թղթի այդ հատվածը, որտեղ ասում է խաչի խոսքը, կորածների համար իմարությունը, բայց մեզ փրկվածներիս համար Աստծո զորությունն է, հետագայում ասում է, որ ինքը կանչեց ոչինչներին, մարդկանց, որոնք ոչինչ չեն կարող անել, որոնք ոչինչ չեն կարող տալ, եւ Հիսուսը առակներ է միշտ պատմում, որ մեկը հարսանիք է անում, խնջույք է անում ու կանչում է նրանց, որ ոչ մի բան չեն կարա իրատան, պատկերացնում եք, այդ մարդը եկել է, Հիսուսը կանչել է իրան, ու այս մարդը ոչ մի բան չունի տալու, ինքը անգամ նորմալ շոր էլ չունի հագնելու, ատե գալու, ու ինքը հրավիրված է այդ խնջույքին, եւ հենց հրաշքը սրանում է, որ ինքը չի կարա գնա, իր դեսքը մի քիչ փոխի, շորեր հագնի, փող չունի, ոնց կա ատենց է գալի մտնում այդ խնջույքին, ու այդ խնջույքին գալով ինքը իրան հրավիրողին նվեր չունի տալու, ինչի, որովհետև փող չունի, ոչ մի բան չունի, բայց իրան ասում են, արի, ինքը ասում է, հա, բայց ես կարամ մտնեմ, ասում են, հա, մտի, քեզ կանչելա, բայց ես այս շորերով, այ մարդ, մտի, ախր նվեր չունեմ, բան չունեմ տալու, մտի, բայց ձեռս ոչ մի բան չկա իրան տալու, մտի, քեզ կանչել է ինքը, քեզ ընտրել է ինքը, դու իրանն ես։ Եվ ես բազմիցս սրա մասին ասել եմ, եւ ուզում եմ էլի ասեմ, մարդկանց, որոնք վերստին ծնված են, որոնք Քրիստոսին հավատացել են ու իրանց կյանքը փոխվել է, ինչ ես հասկանում դու, երբ որ Հիսուս ասում է, կացեք ինձանում, հեչ մտկովը տանցել է այս պահը, եւ գիտեք, անկեղծ ասեմ, ցավոք ես
Հələ չեմ լսել, որ միշտ ինչքան հարցրել եմ, որ ինչ ես հասկանում դու ես խոսքը, մարդը միշտ պատասխանել է, թե ինչեր ինքը պտի անի։ Բայց գիտեք ինչ եմ հասկանում ես, երբ որ կարդում եմ, որ ասում է կացեք ինձանում եւ ես ձեզանում։ Եթե ես ձեզ խնդրեմ, ասեմ կացեք ես դահլիճում, դրանից դուք ինչ եք հասկանալու։ Կասեք, որ դուք ես դահլիճում եք, ճիշտ է։ Որ դուք ես դահլիճում եք, երբ որ Հիսուս ասում է կացեք ինձանում, նշանակում է ինքը հաստատում է ու ասում, որ դու իր մեջ ես։ Սա կարևոր հայտնություն է, որ մեզ ամեն մեկիս համար պետք է լինի, սիրելիներ, որ երբ որ ասում է կացեք ինձանում, ես մտածում եմ, հա, իմ անելիքները որնա, ինչ պետք է անեմ, ոնց պետք է անեմ, որ մնամ իր մեջ, բայց երբ որ ինքը ասում է կացեք ինձ, ասում է մնա իմ մեջ, ես հասկանում եմ, որ ես իրա մեջ եմ։ Մնա նշանակում է, որ դու տեղ ես։ Եվ բոլոր նրանց, ովքեր առաջի անգամ են եկել կամ տիրոջ հետ այդ հանդիպումը չեն ունեցել, շենքի պատի վրա գրած է՝ եկեք ինձ մոտ, բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ, եւ ես ձեզ հանգիստ կտամ։ Եվ Հիսուսը քեզ հրավիրում է իրա մոտ, իրա գիրկը, որպեսզի տա քեզ աստվածային կյանքի ճոխությունը, սիրելիներ, Քրիստոսի հայտնությունը Սուրբ Հոգին բերում է մեր սրտերի մեջ։ Եվ ասեմ, դու իրան տալու բան չունես, միակ անելիքը քո, որ դու պետք է անես, հավատաս Քրիստոսի զոհին, հավատաս, որ այդ արյունը, որ թափվեց կոնկրետ քո համար։ Եվ ես ուզում եմ, ես խնդրում եմ, ամեն անգամ, երբ որ մտածես Հիսուսի արյան մասին, մի մտածի, որ թափվեց մեր համար։ Դու ասա, Հիսուսի արյունը թափվեց իմ համար։ Հիսուսը սրբատեղին մտավ իր արյունով իմ համար։ Հիսուսը իմ մեղքը վերցրեց իր վրա, որովհետև ինձ սիրեց։ Մի վախեցի եսի դավանելուց, մի վախեցի հիմա, որ կանգնենք աղոտքի, մի վախեցի եսի ասելուց, դավանի, որ Հիսուսը քո համար արյուն թափել, դավանի, որ Հիսուսը քո համար զոհվել, խաչի վրա տարապել, դավանի, որ Հիսուսը երկինք ա գնացել հոր աջ կողմը քո համար, որպես բարեխոս նստել ընդեղ, որ մեր տկարությունների համար բարեխոսություն անի, սիրելիներ, տիրոջ անունը փառավորվի։ Այսօր երջանկության օրա, այսօր ուրախության ու ցնծության օրա, այսօր խաչի հայտնության օրնա, սիրելիներ, այսօր Քրիստոսի զոհի հայտնության օրնա, որ մեզանից ամեն մեկը իր մեղքերից ազատվելով կարողանում է հպվել Աստծուն, հանդիպել իրա հետ, հաղորդակցվել իրա հետ և իրա հոգու խորքում ներսում աղաղակել և ասել «Հայր», Աստծուն ասել «Աբա Հայր», թող տիրոջ անունը փառավորվի։ Եվ ես դահլիճում ամեն մի մարդ այդ հնարավորությունը ունի, ամեն, աղոթենք։